Amarva șocă tela drume apreluir canunnere. Amara inkențariet capvața învătangutian canunnere bazma pisien, hakahar de hain, aroșapahakan, naevi harke iravakan. Amran amisnerin avela nume bânacarana ingoguțiun neritive e pacearnere parzen. Amar întanikov hangasti mecnele pacearneriț mecne. Iercar jamanak nu nițk șapat nerov tună datar ktornele bânacarana ingogeri hamar n pastavor paimane. Isk porțaru bânacarana gogeri hamar mecore ce hașvat jamernel bava. Ական են գործը գլուխ բերելու համար։ Կարելի է խնդրել հարևաններին ուշադրի լինել և երբեմն հսկել ձեր բնակարանի դուռը, կասկածելի շարժ նկատելիս կապվել ձեզ հետ կամ զանգել ոստիկանություն։ Տանը մի թողեք փող ու թանկարժեք իրեր, մի կարծեք թե տան ձեր թաքստոցը հուսալի է։ Բնակարանագողերը լավ գիտեն թե որտեղ կարող են լինել այդ տնայինական թաքստոցները։ Չերկիզվող պահարանները նույնպես հուսալի չեն։ Եղել են դեպքեր, երբ փողն ու թանկարժեք իրերը տարել են սեյֆով հանդերձ։ Ավելի լավ է դրանք հանձնել բանկ կամ մի պահ տալ վստահելի մարդու։ Չմոռանաք նաև, որ առաջին երկրորդ հարկերի բնակարանների դեպքում անվտանգության պարտադիր պայման են պատուհանների ճաղավանդակները։ Շոգին մեր քաղաքացիների մի մասը դռներն ու պատուհանները կրնկի վրա բաց է թողնում, ինչը նույնպես բնակարանագողերի համար լավագույն տարբերակ է։ Ի վերջո, բոլորովին էլ դժվար բան չէ բաց դռնով մտնել տուն ու միջանցքից թռցնել պայուսակ, դրամապանակ, բջջային հեռախոս։ Հարկավոր է ընդամենը դաստիարակության թերություն և մի փոքր էլ հանդգնություն։ Եղել են դեպքեր, երբ հանգիստ մտել են տուն ու գողություն արել հյուրասենյակից անգամ ննջարանից։ Փոքր կորստի դեպքում տերերը հարկ չեն համարում դիմել ոստիկանություն։ Այնինչ նման հանդու գնգողերը շատ չեն, և նրանց մեկուսացնելն է ականորեն կնվազեցնի նմանատիպ հանցագործությունների հավանականությունը։Համարային մեկ այլ վտանգ էլ ճանապարհատրանսպորտային պատահարներն են։ Հանգստի գոտի մեկնողների զգոնությունն էլ պետք է տեղում լինի։ Այո, կարող է մղում լինել րոպե առաջ հասնել Սևան ու մտնել ջուրը։ Ոստիկանությունը հորդորում է 5 րոպե ուշ հասնել, բայց հասնել։ Հիշեք, որ ծանր հետևանքներով վթարների զգալի մաս արագության գերազանցման հետևանք են ու ոչ միայն։ Ոստիկանությունը կտրականապես եւ հետևողականորեն հորդորում է թեկուզ քիչ խմած վիճակում մեքենա չվարել։ Խնդրում ու պահանջում ենք միշտ հիշել, որ մեքենա վարելը հսկայական պատասխանատվություն է նաեւ մտերիմների ու հարազատների հանդեպ։ Եվ դարձյալ ալկոհոլի մասին։ Յուրաքանչյուր բժիշկ կամ փրկարար խորհուրդ կտա խմած վիճակում չմտնել սառը ջուրը։ Սրտի կանգ, կաթված, ջրահեղձում, իսկ ոստիկանության մտահոգությունները քիչ այլ են։ Թե որոշակիորեն նվազել են հանգստի գոտիներում արձանագրվող միջադեպերը, բայց դրանք կան, և հիմնականում խմած մարդկանց անհիմն ու անհեթեթ վեճերի արդյունք են։ Մարմնական վնասվածքներ, հիվանդանոց ու ոստիկանություն տեղափոխված անձինք։ Այնինչ մեկնել էին առօրյա հոգսերից կտրվելու, զվարճանալու, զովանալու նպատակով։ Դեպքերի նվազումն իհարկե պայմանավորված է նաև հանգստի ակտիվ գոտիներում ոստիկանների ամենօրյա ու շուրջօրյա ծառայությամբ։ Այդպես կլինի նաև այս տարի, բայց հորդորում ենք լինել հանդուրժող, հարգել մեկ-մեկու իրավունք և չմոռանալ հանգստի գոտի մեկնելու նպատակը, որի մեջ ոչ մի կերպ չեն տեղավորվում վեճն ու կռիվը։ Մաղթում ենք հաճելի հանգիստ։